Պարոն Գալստյան եւ վերջին հարցը ձեզ, ասացեք խնդրեմ, հնարավոր է որ հետազոտությունը ունենա շարունակություն, այսինքն օրինակ որոշեք որ թիրախավորել Ռուսաստանը հայերին, մարդիկ որոնք որ շատ ավելի ինտենսիվ կապի մեջ են Հայաստանի հետ. Այո, հնարավոր է եւ մենք հիմա հնագիտության եւ ազգագրության ինստիտուտում էթնոսոցիոլոգիայի բաժնում ունենք մի ծրագիր, որը վերաբերվում է Հայաստանի բնակչության արտագաղթի հիմնախնդիրներին եւ մի շարք երկրների հետ միասին նաեւ ընդգրկված է Ռուսաստանի դաշնությունը, քանի որ մեր հիմնական ոսկերը Հայաստանից դեպի Ռուսաստանի դաշնությունը։ Եվ ես իհարկե, եթե թույլ կտաք, ուզում եմ իմ խորին շնորհակալությունը հայտնել Հասրացյան Մինասյան հիմնադրամին եւ New Mac-ի թիմին այսպիսի լավ միջոցառման համար եւ գրքի հրատարակման համար, եւ կարծում եմ, որ սա նոր մշակույթ է նաեւ գիտական գրքերի քննարկումների առումով եւ մոտեցումների առումով, այսպիսի նոր գաղափարները կամ նոր մոտեցումները հանրայնացման առումով, եւ շնորհակալություն բոլոր մասնակիցներին, ովքեր եկան եւ մեզ հետ միասին լսեցին այս քննարկումը։